հարց համար 42, ճանապարհաշինական ծրագրերին գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյան։ Համեցեք, պարոն Խուդացյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում բյուջեում փոփոխություններ եւ վերաբաշխում կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով նախատեսվում է կատարել 15,65 միլիարդ դրամի վերաբաշխում եւ դրանք ուղղել մի շարք ճանապարհների եւ տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման, փորձաքննության, նախագծերի ծառայությունների ձեռքբերման, ինչպես նաեւ տեխնիկական ծառայությունների, տեխնիկական եւ հեղինակային հսկողության ծառայությունների ձեռքբերման համար։ Նախագծի մեջ ընդգրկված ընդհանուր ճանապարհների երկարությունը կազմում է 63,5 կիլոմետր, մի մասը հանրապետական նշանակության, մի մասը միջպետական եւ զգալի մասը հիմնանորոգումների մասով տեղական նշանակության ճանապարհներ են։ Միաժամանակ, պարոն վարչապետ, կցանկանամ նշել, որ նախորդ չզեկուցվող հարցերի երկու հարցով էլ կրկին վերաբաշխումներ ենք արել եւ 3,7 միլիարդ դրամ արդեն հատկացրեցինք ընդհանուր 76,4 կիլոմետր երկարությամբ ճանապարհների միջին նորոգման եւ 1,6 միլիարդ դրամ կլաստերային դպրոցներ տանող ընդհանուր 10,6 կիլոմետր երկարությամբ ճանապարհների նորոգման, հիմնանորոգման համար։ Այս աշխատանքները, որոնք կթվարկենք, դրանց մի մասը արդեն շինհրապարակներում իրականացվում են։ Ընդհանուր այսքանը, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, բացի դա նաև սուբվենցիոն ծրագրեր հաստատեցինք չզեկուցվող հարցերի փաթեթով, նաև էլի կապիտալ ներդրումների մասով մենք նաև մանկապարտեզների հետ կապված որոշումներ ենք ընդունել։ Ես հիմա դրանք բարձրաձայնեմ։ Նախ առաջին փաթեթի մեջ ընդգրկված նախագծերը հետևյալն են. Արագածոտնի մարզում Ռեաթազա բնակավայրով անցնող հատվածում ջրահեռացման կարգավորում այս տարի կիրականացվի, ընդ որում երբ որ այց էի կատարել գյուղ եւ այն ժամանակ անձրևների հոսքերը լցնում էին, լցվում են մերձագա տները եւ բակերը, եւ այդ ժամանակ հանձնարարեցի, որ մենք այդտեղ լուծում գտնենք, սա այդ նախագիծն է, ճիշտ եմ արձանագրում։ Պարոն վարչապետ, պայմանագիրը արդեն ունենք, շինարարական աշխատանքները առաջիկա շաբաթների ընթացքում կմեկնարկեն։ Շատ լավ։ Գեղարքունիքի մարզում ծովակից Վարդենիս տանող ավտոճանապարհի 9 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում, այս ճանապարհի մասին էլ ենք շատ խոսել, երկար մտածում ենք, թե ինչ տարբերակով է պետք առաջ գնալ, որովհետև ի սկզբանե նախագծված է ինքը բավական մեծ բարձրություն էր նախատեսում, որը մենք հասկացանք, որ չարժի այդքան ծախս անել, որովհետև իրատեսորեն Սևանը այդքան չի բարձրանալու, որ այդքան բարձրացնելու անհրաժեշտություն ունենանք, դրա համար մենք ավելի փոքր ծախսով ավելի քիչ կբարձրացնենք ճանապարհը։ Իհարկե, այս մոտեցման թերությունն այն էր, որ ճանապարհի այդ հատվածը ըստ էության Սևանի շուրջ միակ կտորն է, որ լավ վիճակում չի գտնվում, բայց կարծում եմ արժեր այսքան մտածել, վերլուծել, որովհետև իսկապես այդ նախնական ծախսը շատ մեծ էր։ Առնվազն կիսով չափ, եթե չեմ սխալվում, ավելի շատ է կրճատվում, չէ՞, այս տարբերակում։ Պարոն վարչապետ, նախատեսված էր բարձրացնել շուրջ 6 մետր, որոշ հատվածներում, հիմնական հատվածներում 6 մետր, մենք այս նախագծով 1,5 մետր կբարձրացնենք, այնքան ինչքան անհրաժեշտ է առաջիկա տարիների համար։ Միաժամանակ ասեմ, որ ճանապարհի ընդհանուր երկարությունը 20 կիլոմետրից ավել է։ Մենք այս նախագծով կոնկրետ 3 լոտերով ենք պլանավորում իրականացնել։ Այսօրվա ներկայացվածի երկարությունը 9 կիլոմետր է, մյուս երկու նախագծերը այս պահին փորձաքննությունների փուլում են գտնվում, առաջիկայում էլի կներկայանան կառավարությանը այդ մասով վերաբաշխում խնդրելու։ Այսինքն հիմա մենք վստահ ենք, որ 27 թվին Սևանի շուրջը վատ վիճակում գտնվող ճանապարհ չենք ունենա։ 27 թվի վերջին չենք ունենա, պարոն վարչապետ, այս տարի էլ արդեն առիթ եղել է ներկայացնելու, հիմա շուրջ 40 կիլոմետր միջին նորոգման աշխատանքներ ենք իրականացնում էլի Սևանի հատվածում, Սևանից դեպի Երևան եւ Երևանից դեպի Սևան ընկնող ճանապարհին։ Մնացած բոլոր հատվածներում ճանապարհը նորմալ վիճակում է եւ շարունակաբար սպասարկելով եւ միջին նորոգում իրականացնելով երկար տարիներ կպահենք նորմալ երթևեկելի։ Շատ լավ։ Մի հատ Վարդենիսից Ծափաթախ հատվածը մի հատ էլ ա պետք նայել, այնտեղ փոքր կտորներ կարող ա լինեն, որ շատ մանր աշխատանքներ կա, Էդ էլ, այդ փոքր բաները պետք է ուշադիր լինել անել, որովհետև տենց ընդհանուր տպավորությունը ինքը իրանից բան չի ներկայացնում, բայց կարող ընդհանուր տպավորությունը փչացնի։ Այսինքն կարող է այդ ամբողջի վրա 3 հատ փոսը լինի եւ բանը լինի, էլի, այսինքն տպավորությունը փչանա։ Կարելի է արագ լուծել այդ հարցը։ Հիմա նախորդ տարիներից ունենք այդպիսի դեպքեր, երբ որ միջպետական կամ հանրապետական նշանակության ենթադրենք 50 կիլոմետր ճանապարհի վրա երկու տեղով 500 մետր ճանապարհ դուրս է մնացել շինարարությունից։ Այո։ Հիմա այս տարի այդպիսի ճանապարհների հիմնանորոգում ենք իրականացնում, օրինակ մեկը կարճ 300 մետր երկարությամբ Վաղարշապատ մտնող հատվածն է միջպետական մայրուղուց, մեկը Զվարթնոցի օդանավակայան գնացող հատվածն է, փոքր կտորներով դրանք ամբողջը երթևեկելի կպահենք։ Բայց այդ հարցը պետք է ինստիտուցիոնալ լուծել, որովհետև այդ կարգի պրոբլեմները կապված են հիմնականում ճանապարհների անձնագրավորման թերությունների հետ։ Այսինքն մենք ճանապարհը տեսնում ենք իր փաստաթղթերով, իր կոորդինատներով։ Հետո պարզվում է, որ երկու փաստաթղթի արանքում 100 մետր կտոր կա, որը կամ 300 կամ 500, որը չի փաստաթղթավորը։ Իհարկե, ցավոք սրտի ավելի մեծ կտորներ էլ ենք ունեցել, որովհետև մեզ թվացել է, որ ճանապարհը ամբողջական կառուցում ենք, հիմնանորոգում ենք, հետո գնացել ենք, տեսել ենք ինչ-որ մի հատ հատված կա, բա էս ի՞նչ է, դե այսքան հատվածը փաստաթղթերի մեջ չկա։ Նկատի ունեմ, այս փորձից պետք է ամբողջը գույքագրել, որ այդ խնդիրը լուծել։ Հաջորդ թիվ՝ Կոտայքի մարզում Աբովյանից Արզնի եւ Նոր Գեղի տանող ավտոճանապարհի Արզնու ձորի հատվածի 6.7 կիլոմետր երկարությամբ հատվածի նորոգում։ Զորավանից դեպի Արագյուղ, էլի Կոտայքի մարզում Երնջատապ տանող ավտոճանապարհի 12.4 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Նախորդը 2026 թվին կավարտվի, այս մեկը 2027 թվականին։ Տավուշի մարզի Ենոքավանից դեպի Կարմիր գյուղ, գյուղատեղի եւ Ջուջևան տանող ավտոճանապարհի 66.8 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում։ Էս էլ շատ մեծ նախագիծ է, որի մասին բազմիցս խոսել ենք, եւ ըստ էության մենք ճանապարհային նոր հատվածներ ենք ներդնում Հայաստանի Հանրապետությունում, որը կարծում եմ տնտեսական եւ ընդհանուր պայմանների համար անհրաժեշտ է, բայց մենք ընդհանուր ճանապարհներին արդեն մեծ խնդիր ունենք, որովհետեւ արդեն միջպետական նշանակության ճանապարհին խցանումը արդեն տենց սովորական բան է դարձել, որը պրոբլեմ է։ Մենք իհարկե ժամանակին խոսել ենք սրա մասին, բայց ես չեմ տեսնում տարբերակ, որ մենք կարողանայինք ճանապարհների վիճակը, տեխնիկական հնարավորությունները ավելի շատ արագ բարձրացնել, քան ավտոմեքենաների քանակը։ Բայց այն ռազմավարությունը, որը մենք ընդունել ենք, այդ տրամաբանությամբ մենք պետք է գնանք։ Հաջորդիվ Տավուշի մարզից Իծաքարից Բերդ տանող ավտոճանապարհի 9.8 կիլոմետր հատվածի հիմնանորոգում, ավարտը 2027 թվականին։ Սա Նավորի միջով անցնող կտորն է, չէ՞ որ։ Շինարարությունն էլ ինչը թվարկեցիք, պարոն վարչապետ, բոլորի մասով շինարարությունները փաստացի մեկնարկել են, այս պահին շինարարները օբյեկտներում աշխատում են։ Շատ լավ։ Տավուշի մարզում էլի Բերդից Տավուշ գյուղի խաչմերուկ տանող ավտոճանապարհի 4.6 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում, էլի ավարտը 26 թվին է նախատեսված։ Ամասիայից դեպի Բերդաշեն տանող ավտոճանապարհի Բերդաշեն բնակավայրով անցնող 1.5 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում Շիրակի մարզում, ավարտը 2026 թվականին։ Արագածոտնի մարզում Թալին համայնքի Կաքավաձոր բնակավայրում համայնքային նշանակության առաջի փողոցի մոտ 900 մետր ասֆալտապատում, ավարտը 2026 թվականին։ Մայիսյանից դեպի Արմավիր քաղաք տանող ավտոճանապարհի 1.5 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում, ավարտը 2026 թվականին։ Տարոնիկից մինչև Մեծամորի թանգարան տանող ավտոճանապարհի հատման կետ 1.9 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում, ավարտը 2026 թվականին։ Արմավիրի մարզի մասին էր խոսքը։ Կրկին Արմավիրի մարզում Լուկաշինից դեպի Նորավան եւ Արմավիր բնակավայրեր տանող ավտոճանապարհի 4.2 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում, ավարտը նախատեսված է 2026 թվականին։ Արմավիրի մարզի Արտաշարի տարածքով անցնող ավտոճանապարհի 3.3 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում ավարտելի նախատեսված է 2026 թվականին, Արմավիրի մարզում Հացիկի տարածքով անցնող ավտոճանապարհի 3,5 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում ավարտը 2026 թվականին, Լոռու մարզում Փամբակ համայնքի բազում բնակավայրից դեպի Զորամաս տանող ավտոճանապարհի ասֆալտապատում ավարտը 2026 թվականին, Լոռու մարզում Ստեփանավան քաղաքի Ռաֆու փողոցի հիմնանորոգում ավարտը 2026 թվականին, Կոտայքի մարզի միկրոշրջան թաղամասի 3-րդ փողոցի 1020 գծամետր հատվածի հիմնանորոգում ավարտը 2026 թվականին, Սյունիքի մարզում Շաղատից Բալակ տանող ավտոճանապարհի 2,3 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում ավարտը 2026 թվականին, Անգեղակոթից Մուծք տանող ավտոճանապարհի 5,7 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում ավարտը 2026 թվականին։ Տրանսպորտային օբյեկտներ. Հ1 ավտոճանապարհի Արգելի բնակավայրից դեպի Արզական բնակավայր տանող ավտոճանապարհի Արզականի հատվածում փլուզված հենապատի վերակառուցում ավարտը 2026 թվականին, Կոտայքի մարզի մասին է խոսքը, Լոռու մարզում M6 ավտոճանապարհը Ախթալա բնակավայրի հետ կապող պողպատե ֆերմաներում կառուցված երկրորդ կամրջին կից նույն թռիչքային կառուցվածքով կամրջի կառուցում ավարտը 2026 թվականին, սա տեղադրված չէր արդեն։ Պարոն վարչապետ, վճարման հետ կապված բանն ենք արդեն։ Փաստացի ավարտված է, շնորհակալություն։ Խաշթառակի վթարային վիճակում գտնվող կամրջի փոխարեն երկու հատ միմյանց կից պողպատե ֆերմաներով կամուրջի կառուցում, սա էլ ավարտված արդեն, վճարումն ենք իրականացնում։ Հախոմ գետի վրա պողպատե ֆերմաներով կամրջի կառուցում, մեկը տեղադրված է, երկրորդը տեղադրման ընթացքի մեջ է, թե արդեն ավարտական փուլում ենք, պարոն վարչապետ, ավարտական փուլում ենք, Տավուշի մարզում էլի։ Ահա սրանք էին, հարգելի գործընկերներ, այս փաթեթի օբյեկտները։ Ավտոճանապարհների հետ կապված նաև այս մյուս փաթեթը միջին նորոգում է բոլորը։ Պարոն վարչապետ, մյուսը դպրոցներ տանող ճանապարհների։ Միջին նորոգումները հետևյալն են. Կոտայքի մարզում Աբովյանից դեպի Չարենցավան, Չայնի ոլորաններ տանող հատվածի միջին նորոգում այս տարի կավարտվի։ Կոտայքի մարզում Չարենցավանից դեպի Քաղսի տանող ճանապարհի միջին նորոգում, միջին նորոգումները բոլորը այս տարի կավարտվեն։ Չարենցավանից դեպի Հրազդան ճանապարհի 15,6 կիլոմետր հատվածի միջին նորոգում, Հրազդանից դեպի Սևանի թերակղզի 16,9 կիլոմետրանոց հատվածի միջին նորոգում, Սևանից դեպի Սևանի թերակղզի 3,8 կիլոմետր հատվածի միջին նորոգում, Սյունիքի մարզում Գորայքիր դեպի Ծղուկ տանող 13,3 կիլոմետր հատվածի միջին նորոգում, Սյունիքի մարզում Սպանդարյանից դեպի Անգեղակոթ տանող ճանապարհ 6,1 կիլոմետրանոց միջին նորոգում, Իշխանասարից դեպի Նորավան 4,4 կիլոմետր ճանապարհ, էլի միջին նորոգում, էլ Տավուշի մարզում Բերդից դեպի Այգեպար տանող ճանապարհի 6 կիլոմետրանոց հատվածի միջին նորոգում և էլի Տավուշի մարզից Վերին Կարմիրաղբյուրից դեպի Արծվաբերդ տանող ճանապարհի 4,5 կիլոմետր հատվածի միջին նորոգում։ Հիմա այն ճանապարհները, որոնք նախատեսված են դպրոցների համար, այսինքն մենք պայմանավորվել ենք, որ նորակառույց կրթահամալիրները, բոլոր կրթահամալիրներ տանող ճանապարհները պետք է լինեն նորոգված վիճակում, այսինքն որը պետք է հիմնանորոգում, որը պետք է միջին նորոգում, բայց բոլորը պետք է նորոգված լինեն։ Հիմա թվարկենք նրանք, որոնք արդեն ընթացքի մեջ են։ Արագածոտնի մարզում Թալին խոշորացված համայնքի Գետապի հիմնական դպրոցը միավորվում է Արագածավանի դպրոցին և ճանապարհը դեպի Գետապ հա տանում, հա։ Հա, Արագածավան Գետապ ճանապարհն է, պարոն։ Արագածավան Գետապ ճանապարհը, էլի Արագածոտնի մարզի Թալին խոշորացված համայնքում Վերին Սասնաշեն բնակավայրի դպրոց տանող ճանապարհը, Գեղարքունիքի մարզում Վարդենիս խոշորացված համայնքի Ծափատաղ բնակավայրի Աբրահամյանի անվան միջնակարգ դպրոցի դեպի Ջիլի դպրոցի տանող ճանապարհը։ Լոռու մարզում Թումանյան խոշորացված համայնքում Լոռուտի միջնակարգ դպրոց տանող ճանապարհը, Լոռու մարզի Փամբակ խոշորացված համայնքում դեպի Բազումի կրթահամալիր տանող ճանապարհը, Լոռու մարզում, Շիրակի մարզում Կառնուտի դպրոց տանող ճանապարհը, Շիրակի մարզում Նոր Կյանք հիմնական դպրոց տանող ճանապարհը, Շիրակի մարզում Քեթիի կրթահամալիր տանող ճանապարհը, Սյունիքի մարզում Ձագիկավանի միջնակարգ դպրոց տանող ճանապարհը, Տավուշի մարզում Բագրատաշենի թիվ 2 հիմնական դպրոց տանող ճանապարհը և Տավուշի մարզում Լուսաձորի կրթահամալիր տանող ճանապարհը։ Ճիշտ ասացի ամեն ինչ, չխառնեցի ոչ մի բան։ Չէ, ամբողջը ճիշտ էր, պարոն վարչապետ, մենք մի ցանկ էլ ունենք, հետեւյալ պայմանավորվածություն ունենք, որ այն ճանապարհները, որոնց երկարությունը 1 կիլոմետր է, կգերազանցի, դրանք իրականացվում են ճանապարհային դեպարտամենտի պատվերով, մինչև 1 կիլոմետր ճանապարհների շինարարության պատասխանատուները մեծ հաշվով էլի մարզպետների աշխատակազմերն են և պատվիրատուներն են այս դեպքում նաև մարզպետների աշխատակազմերը, այդ ցանկով ևս շինարարություն գնում է, առաջիկայում այդ մասով էլի վերաբաշխում անելու անհրաժեշտություն կառաջանա։ Սա ասում եմ նկատի ունենալով, որ այս ցանկը ամբողջական չի, մենք էլի դպրոցներ տանող ճանապարհներ ունենք, որոնք այս ցանկում չկար։ Առաջիկայում մենք նաև տրանսպորտային խնդիրները կլուծենք, քննարկել ենք մի քանի տարբերակներ, հիմա կսկսենք աշխատել և նաև հընթացս կերևա, թե որ տարբերակն է ավելի արդյունավետ, կամ կարող է մի տեղ մի տարբերակն է ավելի արդյունավետ, երկրորդ տեղում էլ երկրորդ տարբերակն է ավելի արդյունավետ։ Այս թեմայի հետ կապված մի բան եմ էլի ուզում ասել, նախկինում անդրադարձել եմ, գիտեք, որ շատ քննարկումների տեղիք է տալիս մեր կրթահամալիրների ծրագիրը, և հիմա, օրինակ, իմացա, որ Երևանում կան դպրոցներ, որոնք տրանսպորտով, ավտոբուսներով Երևանի վարչական բոլոր շրջաններից երեխաներին հավաքում են, տանում են Երևանից դուրս կամ համարյա դուրս գտնվող դպրոցներ։ Եվ ծնողները ինչի են դա անում, որպեսզի երեխեքը պատշաճ կրթություն ստանան։ Ոչ մեկ չի ասում, էս, բա ինչի այդ մարդիկ այդ երեխեքին չեն տանում իրանց շենքի կողքի դպրոց, որովհետև համարում են, որ այդ օրը այդքան ճանապարհ անցնելու արդյունքում իրանց երեխաները ավելի լավ կրթություն կստանան։ Հիմա մենք էլ այս ծրագրով նույնն ենք անում։ Մենք պատասխանատու ենք զգում երեխաների ստացած կրթության որակի համար։ Մենք պատասխանատու ենք զգում, որ երեխաները նորմալ լաբորատորիաներ ունենան, նախ առաջինը նորմալ կրթական միջավայր ունենան, սկսենք դրանից, որ երեխեքը չգնան մենակ դպրոցում կամ մի քանի հոգով դպրոցում, դա կամ դասարանում ձանձրանան։ Մեզ պետք է միջավայր։ Երկրորդը պատշաճ լաբորատորիաներ, մարզական ենթակառուցվածքներ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ինչպես նաեւ պատշաճ որակավորված մանկավարժական կադրեր։ Եվ սա շատ կարեւոր եւ ռազմավարական նշանակության նախագիծ է, որը մենք պետք է ուղեկցենք, մենք պետք է խոսենք մարդկանց հետ, պետք է ներկայացնենք, պետք է ուղեկցենք եւ նաեւ ցույց տանք, եւ պետք է իհարկե իրենք էլ արդյունքները շատ արագ տեսնեն։ Կրթության որակի հետ կապված երեկ լուրերով նայում եմ, որ այս տարի ընդունելության քննություններին անբավարար ստացած դիմորդների թիվը նախորդ տարվա համեմատ էականորեն ավելի մեծ է։ Սա ահազանգ է, մենք պետք է հասկանանք, ըստ ամենայնի մենք դանդաղում ենք մեր բարեփոխումների ճանապարհին, որովհետև շատ ենք կոմպրոմիսների գնում, անընդհատ գնում ենք կոմպրոմիսների, անընդհատ գնում ենք կոմպրոմիսների, եւ արդյունքում ո՞վ է դրանից տուժում։ Տուժում են երեխաները, որովհետև եթե լավ, պետք է առերեսվենք, հա, ասենք ատեստավորման գործընթացը, Լավ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, ասենք, ինչքան կարելի է, չի հաղթահարում մարդը, պետքա վերջ ասենք, վերջ, էլ պետքա չաշխատի դպրոցում, որովհետև այդ իր աշակերտն է, որ գնում է, չի կարողանում ընդունելության քննությունը գոնե բավարար ստանա, չենք ասում է գերազանց ստանա, գոնե բավարար ստանա։ Սրանք պրոբլեմներ են, էլի եմ ասում, շատ են կոմպրոմիսի գնում, անընդհատ սենց ինչ որ բաներ անում։ Որոշումները կայացված են, պետք է շատ հստակ, հատու, վճռական ձևով պետք է իրականացնել։ Եվ որևէ կասկածի տեղ չկա, որովհետև որևէ կասկած չկա, որ մենք դա անում ենք երեխաների շահերից ելնելով, եւ իհարկե տեխնիկական դետալներն էլ պետք է հնարավորինս արագ կազմակերպենք։ Հիմա ես նաև, քանի որ կրթությանը անդրադարձանք, նաև մենք ունենք մանկապարտեզների բավականին մեծ փաթեթ, որով մենք տարբեր փուլերում ենք գտնվում եւ ֆինանսավորում ենք, եւ ես ուզում եմ թվարկեմ մանկապարտեզները։ Արագածոտնի մարզում մենք հիմա ֆինանսավորում ենք այս փաթեթով, հա, բոլորը վերջնական ֆինանսավորում է, թե կա նաև որ ընթացիկ ենք անում։ Պարոն վարչապետ, Չէ, կա որ սկսվում է, հա։ Այո, խոսքը ընդհանուր առմամբ 61 մանկապարտեզների մասին է, 5.6 միլիարդ դրամի չափով ֆինանսավորում է հատկացվում, հիմնական մասը ավարտական փուլում գտնվող են, բայց ունենք նաև նոր մեկնարկողներ։ Շատ լավ, Արագածոտնի մարզում աշտարակի թիվ 5 Արաքս Մուրադյանի անվան մանկապարտեզ հատկացվում է պայմանագրի մնացորդային գումարը եւ բակի բարեկարգման գումարը։ Այստեղ էլ մենք մեր այցերի ընթացքում լինում է, որ տեսնում ենք մանկապարտեզը արված է, բայց բակը չի արված, որովհետեւ սուբվենցիոն ծրագիրը համայնքը կիսատ է ներկայացրել ու շատ կարեւոր է, որ մենք ես տեղում հանձնարարել եմ, որ բոլոր այդ տեղերում, երբ որ մենք ունենք բան, տենց էս տարբերակը, ընդհանրապես կիսատությունը մեր մոտ շատ ընդունված բան է։ Հիշում եք ժամանակին ինչքան ենք խոսել ճանապարհների գծանշման մասին, մինչև եկանք տեղ հասանք, այնուամենայնիվ տևեց։ Ճանապարհ նշանակում է, որ ինքը ունի գծանշում եւ այլն եւ այլն։ Մանկապարտեզ նշանակում է, որ ինքը ունի բակ։ Եվ այդպես շարունակ։ Հիմա որտեղ այստեղ այս նման կիսատություններ նկատել ենք, մենք այդ կիսատությունները կլրացնենք։ Աշտարակ բնակավայրի թիվ 1 Մանուշակ մանկապարտեզ հատկացվում է մնացորդային գումարը եւ բակի բարեկարգման գումարը, Ապարանի թիվ 1 մանկապարտեզ հատկացվում է մնացորդային եւ բակի բարեկարգման գումարը, Քուչակի մանկապարտեզ էլի մնացորդային եւ բակի բարեկարգման գումարը, Հարթավանի մանկապարտեզ մնացորդային եւ բակի բարեկարգման գումարը, Ներքին Սասնաշենի մանկապարտեզ հատկացվում է շինարարության մեկնարկի գումարը։ Արարատի մարզում Վեդու թիվ 2 նախադպրոցական ուսումնական հաստատություն հատկացվում է մնացորդային եւ բակի բարեկարգման գումարը, Փոքր Վեդու Զարթոնք նախադպրոցական ուսումնական հաստատություն հատկացվում է մնացորդ եւ բակի բարեկարգման գումարը, Մասիս համայնքի, Մասիս քաղաքի թիվ 5 Մսուր մանկապարտեզ հատկացվում է պայմանագրի մնացորդային, իսկ բակերի բարեկարգման աշխատանքները իրականացվելու են համայնքապետարանի կողմից։ Արտաշատ համայնքի Դալար գյուղի մանկապարտեզ հատկացվում է պայմանագրի մնացորդային գումարը, բակի բարեկարգման աշխատանքը պետք է իրականացվի համայնքի կողմից։ Արտաշատի թիվ 4 Մսուր մանկապարտեզ մնացորդային գումար, կրկին բակի հատվածը կիրականացվի համայնքի կողմից։ Բանաշենի նախադպրոցական ուսումնական հաստատություն հատկացվում է շինարարության մեկնարկի գումարը, Մասիս համայնքի Սիս գյուղի Անուշիկ Մսուր մանկապարտեզ հատկացվում է շինարարության մեկնարկի գումարը։ Արմավիրի մարզում Այգեկի մանկապարտեզ հատկացվում է շինարարության մեկնարկի գումարը։ Գեղարքունիքի մարզում Մարտունի քաղաքի թիվ 4 մանկապարտեզ մնացորդային գումարը, բակը պետք է բարեկարգվի համայնքի կողմից, այսինքն մենք այստեղ նախագիծը ամբողջական ենք կազմում եւ արդեն աշխատանքի բաժանում ենք անում, նայած որտեղ ոնց։ Ձորագյուղի մանկապարտեզ մնացորդի գումարը, բակը կիրականացվի համայնքի կողմից, Սևանի Հեքիաթ մանկապարտեզ մնացորդային գումարն են հատկացնում, իսկ բակը կբարեկարգվի համայնքի ֆինանսավորմամբ, Ծովագյուղի մանկապարտեզ մնացորդային գումար, բակը կբարեկարգվի համայնքի կողմից, Կարմիր գյուղի մանկապարտեզ, էլի նույն կերպ, Զովաբերի մանկապարտեզ հատկացվում է շինարարության մեկնարկի գումարը, Գավառի թիվ 7 մանկապարտեզ, հիմնական աշխատանքները ավարտված են, հատկացվում է լրացուցիչ աշխատանքի գումար, Ճամբարակ քաղաքի թիվ 3 Մսուր մանկապարտեզ, հիմնական աշխատանքները ավարտված են, հատկացվում է լրացուցիչ աշխատանքի գումար։ Լոռու մարզում Շիրակամուտի Արևիկ մանկապարտեզ, հատկացվում է պայմանագրի մնացորդային եւ բակի բարեկարգման գումարը, Վանաձորի թիվ 32 մանկապարտեզ հատկացվում է պայմանագրի մնացորդի եւ բակի բարեկարգման գումարը, Ալավերդի Արևներ Մսուր մանկապարտեզ, էլի բակի բարեկարգման եւ մնացորդային գումարը, Վանաձորի թիվ 40 մանկապարտեզ, բակի բարեկարգման եւ մնացորդային գումարը, Վանաձորի թիվ 11 մանկապարտեզ, հիմնական աշխատանքները ավարտված են, հատկացվում է լրացուցիչ աշխատանքների գումարը։ Կոտայքի մարզում Մրգաշենի մանկապարտեզ հատկացվում է մնացորդի եւ բակի բարեկարգման գումարը, Հրազդանի թիվ 13 նախադպրոցական ուսումնական հաստատություն հատկացվում է մնացորդային եւ բակի բարեկարգման գումարը, Գառնի մանկապարտեզ հատկացվում է պայմանագրի եւ բակի բարեկարգման գումարը։ Շիրակի մարզում Լապտերիկ Մսուր մանկապարտեզ հատկացվում է մնացորդի եւ բակի բարեկարգման գումարը, Սառնաղբյուրի մանկապարտեզ նույն կերպ, Արևակի մանկապարտեզ նույն կերպ, Գորիսի թիվ 5 մանկապարտեզ Սյունիքի մարզը արդեն հիմնական աշխատանքներն ավարտված են, հատկացվում է լրացուցիչ աշխատանքի գումարը, Սիսիանի թիվ 4 նախադպրոցական ուսումնական հաստատություն հատկացվում է պայմանագրի մնացորդի եւ բակի բարեկարգման գումարը, Լեռնաձորի մանկապարտեզ հատկացվում է բակի բարեկարգման գումարը, Անգեղակոթի մանկապարտեզ հատկացվում է շինարարության մեկնարկի գումարը, Շաղատի մանկապարտեզ հատկացվում է շինարարության մեկնարկի գումարը, Ներքին Խնձորեսկի մանկապարտեզ կրկին հատկացվում է շինարարության մեկնարկի գումարը։ Վայոց ձոր, Աղավնաձորի մանկապարտեզ հատկացվում է պայմանագրի մնացորդը եւ բակի բարեկարգման գումարը, Վայքի թիվ 1 մանկապարտեզ հատկացվում է պայմանագրի մնացորդը եւ բակի բարեկարգման գումարը, Վայքի թիվ 3 մանկապարտեզ հատկացվում է պայմանագրի մնացորդը եւ բակի բարեկարգման գումարը։ Տավուշի մարզում Դիլիջանի թիվ 1 մանկապարտեզ հատկացվում է մնացորդային եւ բակի բարեկարգման գումարը, Հաղարծինի մանկապարտեզ նույն կերպ, Կոթի Մսուր մանկապարտեզ նույն կերպ, Սարիգյուղի մանկապարտեզ նույն կերպ, Բերդավանի Մսուր մանկապարտեզ նույն կերպ, Տավուշի, Գյուղ Տավուշի մանկապարտեզ հիմնական աշխատանքներն ավարտված են, հատկացվում է լրացուցիչ աշխատանքների գումար, Վերին Կարմիր Աղբյուր նույն կերպ, Պառավաքարի մանկապարտեզ նույն կերպ, Չորաթանի մանկապարտեզ նույն կերպ, Չինչինի մանկապարտեզ նույն կերպ, Չինարի մանկապարտեզ նույն կերպ, Նավուրի մանկապարտեզ նույն կերպ, Ներքին Կարմիր Աղբյուրի մանկապարտեզ նույն կերպ, Մովսեսի մանկապարտեզ նույն կերպ, Վերին Ծաղկավանի մանկապարտեզ նույն կերպ, Բերդ քաղաքի թիվ 3 Մսուր մանկապարտեզ նույն կերպ, Բերդ քաղաքի թիվ 2 Մսուր մանկապարտեզ նույն կերպ, Այգեձորի մանկապարտեզ նույն կերպ, Այգեձորի մանկապարտեզի նա առաջին մասնաշենքն էր եւ նաեւ երկրորդ մասնաշենքը նույն կերպ։ Սրանք էլ մեր մանկապարտեզների ծրագրերն են եւ մենք ունենք սուբվենցիաների ֆինանսավորում Արարատի մարզում Մասիս համայնքի Ազատաշեն, Արբատ, Դարակերտ, Զորակ, Նորաբաց բնակավայրերում ոռոգման համակարգերի կառուցում աշխատանքները ավարտված են, կառուցվել է 6.4 կիլոմետր երկարությամբ ոռոգման համակարգ, 480 տնային տնտեսության եւ 250 հեկտար հողատարածքի ոռոգման համար։ Արմավիրի մարզում Վաղարշապատ համայնքի Մրգաստան բնակավայրի ոռոգման ջրգծերի կառուցում կատարված է աշխատանքների 85%-ը, նախատեսվում է 3.5 կիլոմետր երկարությամբ ոռոգման համակարգ 109 տնային տնտեսության եւ 80 հեկտար հողատարածքի համար։ Վաղարշապատ համայնքի Հայթաղ բնակավայրի Աշտարակեցի, Նժդեհ, Կանայան, Ռաֆի, Մամիկոնյան փողոցների ասֆալտապատում աշխատանքները գտնվում են ավարտական փուլում, նախագծում ներառված է 3,4 կիլոմետր ճանապարհ, փողոց։ Արաքս համայնքի ապագա բնակավայրի ջրահեռացման համակարգի կառուցում, կատարված է աշխատանքների 90%-ը, 1,2 կիլոմետր երկարությամբ ջրահեռացման համակարգ։ Արաքս համայնքի Արտիմեդ բնակավայրի առաջին և երկրորդ փողոցների, ապագա բնակավայրի 19-րդ և 20-րդ փողոցների գազաֆիկացում, ավարտված են աշխատանքները, 1,4 կիլոմետր երկարությամբ գազատար է կառուցվել նախատեսված 40 տնային տնտեսությունների համար։ Արաքս համայնքի Հայկաշեն բնակավայրի մշակույթի տան վերանորոգում, աշխատանքները ավարտված են, վերանորոգվել է 312 քառակուսի մետր տարածք։ Արմավիր համայնքի Հացիկ բնակավայրում մանկապարտեզի նոր շենքի կառուցում, իրականացված է աշխատանքների 35%-ը։ Գեղարքունիքի մարզի Մարտունի համայնքի Արծվանից բնակավայրի մանկապարտեզի շենքի հիմնանորոգում, ինչպես նաև գույքի ձեռքբերում, կատարված է աշխատանքների 95%-ը, նախատեսված է 90 սանի համար։ Մարտունի համայնքի Մարտունի, Զոլաքար, Գեղհովիտ, Լիճք, Ծակքար, Վերին Գետաշեն, Վաղաշեն բնակավայրերի փողոցների ասֆալտապատում, 7,8 կիլոմետր ճանապարհի մասին է խոսքը, կատարված է աշխատանքների 90%-ը։ Լոռու մարզում Սպիտակ համայնքի Սպիտակ բնակավայրի ավտոկայանատեղիի կառուցման երկրորդ փուլ, ավարտված են աշխատանքները, կառուցվել է 11 ավտոտնակ, պահեստ, վարչական կետ և այլն։ Սպիտակ համայնքի Սպիտակ բնակավայրի քաղաքային զբոսայգու վերանորոգման երկրորդ փուլ, ավարտական փուլում են աշխատանքները, խոսքը 35,600 քառակուսի մետր տարածքի մասին է։ Սպիտակ համայնքի Սպիտակ բնակավայրի Խնկոյան և Տեր Սիմոնյան փողոցների ասֆալտապատում, որը ավարտված է, 1,3 կիլոմետր փողոցների մասին է խոսքը։ Սպիտակ համայնքի Սպիտակ բնակավայրի Առափնյա թաղամասի և Տեր Սիմոնյան նրբանցքի, Շիրակամուտ բնակավայրի գերեզմանատուն տանող ճանապարհի, Ծաղկաբեր բնակավայրի առաջին փողոցի երրորդ նրբանցք և երրորդ փողոցի սալարկում տուֆ քարով, Մեծ Պառնի բնակավայրի երրորդ, 13-րդ և Կենտրոնական փողոցների, Արևաշող բնակավայրի առաջին փողոցի 5-րդ, 8-րդ, 9-րդ և 13-րդ նրբանցքների սալարկում տուֆ քարով և ջրահեռացման համակարգով։ Կատարված է աշխատանքների 80%, ընդհանուր առմամբ 4,2 կիլոմետր երկարությամբ ճանապարհների մասին է խոսքը։ Չարենցավան համայնքի Չարենցավան բնակավայրի Ծիծեռնակ մսուր մանկապարտեզի վերակառուցման աշխատանքներ, որոնք ավարտված են, 350 սանի համար է նախատեսված։ Աբովյան համայնքի Աբովյան բնակավայրի 8-րդ միկրոշրջանի առաջին թաղամասի Գետարկել բնակավայրի երկրորդ փողոցի և Կամարից բնակավայրի 6-րդ, 9-րդ փողոցի առաջին և երկրորդ նրբանցքների գազաֆիկացման աշխատանքներ, որոնց 80%-ը ավարտված է, նախատեսված է 150 տնային տնտեսությունների համար։ Եվ Վայոց ձորի մարզում Եղեգնաձոր համայնքի Գետապ, Գլաձոր և Վերնաշեն բնակավայրերի ոռոգման ցանցի վերակառուցում, կատարված է աշխատանքների 80%-ը, նախատեսված է 63 հեկտար հողատարածքի համար։ Եղեգնաձոր համայնքի Եղեգնաձոր բնակավայրերի թիվ 2 և թիվ 5 մանկապարտեզների բակերի բարեկարգում, կատարված է աշխատանքների 90%-ը, մանկապարտեզները նախատեսված են 240 սանի համար։ Սրանք էին այն ծրագրերը, որ ֆինանսավորեցինք, հարգելի գործընկերներ, իսկ հիմա պետք է քվեարկենք հարց համար 42-ը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունված է։